Ramam zaket pazukis spir kahayutinem. Ramam zaket pazukis vorbes kodrem sham tyrkin kloch. Aha vasik kertam ov sireli hay jovurt. Aha vasik kertam vstah yem te bili sharmagek im edeves im jampas. Bili sharmagek mikev ma. Ayo mikev ma. Gamma gam azadutyun. Այդ խոսքը կգրենք մեր բազուկներուն վրա, ով սիրելի հայ ժողովուրդ, գամմա, գամ ազալություն, ով սիրելի հայ ժողովուրդ, սինյալ բայկար և կաղգան ճիշտ գիծը գուե մեզ Հայաստանի, մենք պիերտանք մերնելու, որպես մեր հայրերը, մեր մայրերը, մեր ծերերը, մեր փոքրերը, սունչ արնեն անոնց հոգիները, ահավասի կերտանք, ով սիրելի հայ ժողովուրդ, գերտանք մենք մեզ փուրը գնենք, որպես մեր ժողովուրդին հոգիները սունչ արնե, բայց վստահ ենք թե, բայց քաչ կգիտակցենք թե հայ ժողովուրդը մեզ միշտ պիտի բարձր պահի, ու պիտի շարունակե մեր երևե մեր ճամփան, պիտի շարունակե միջև հաղթանակ, այո միջև հաղթանակ, ցենքն է որ մեզ վիրացնե մեր փունն բալագին. Սենքն են, որ մեզ վիրացնե մեր փունը բալագին, 60 տարի ի վեր մենք դեղ կայլ գնենք, հրիկը ալևս, դուր այդ սենքը, դուր այդ սենքը երտան գոտրեմ գլուխը թուրքին, դուր այդ սենքը, որ երկար տարիներ գսպասեր հայու պազուկմը, գսպասեր հայմը, որպես իրեն վեր պարսացն է, ահա վասիկ, ով իմ գյանքի ինգեր, ահա եկավ հայու պազուկ, լուր մի մնար, ցայնի բոլոր աշխարհ, բոլոր աշխարհը կուցայնը թող լսե, ճնշված, ճնշված ձևով թող բայթի ատպան պուշտը ու թող ուղղվի թշնամուն ճակատին, այո, ահա վասիկ, ես կերտամ, ով ինգերներ, ով սիրելի ինգերներ, ով սիրելի հայ ժողովուրդ, ով սիրելի ինգեր Լևոն, ինգեր Զոհրաբ, դուք զոհվեցաք, զոհվեցաք ձեր միակ նպատակն էր, որ ձեր հետևեն պիտի հասնինք, պիտի հասնինք, այո պիտի հասնինք, միջև հաղթանակ, ու դարձյալ գսեմ, պիտի հասնինք միջև հաղթանակ, անշուշտ որ հաղթանակը հայ ժողովրդին է, միայն հաղթանակը հայ ժողովրդին է. Զենքով է որ մենք պիտի հաղթենք, զենքով է որ մենք պիտի առաջանանք, մնաք բարի, ով սիրելի հայ ժողովուրդ, մնաք բարի, ով սիրելի եղբայրներ, ով սիրելի քույրեր, վստահ եմ թե մեր երևեն պիտի շարունակեք մեր բայկարը, սրբազան բայկարը, սուրբ բայկարը.